Հպարտ եմ, որ հայ եմ, հպարտ եմ, որ հայ եմ ծնվել, հպարտ եմ, որ հայի հոգին եմ կերտում, Գուրգեն Յանիկյան, Ասալայի կնքահայր, մենք այսօր կատարեցինք մեր ուխտագնացությունը Ասալայի զոհերի հուշահամալիր, Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի խորհրդարանը պատգամավորների հետ միասին այցելեց Ասալայի զոհված տղաների շիրիմներին իրենց հոգու պարտքը կատարելու համար։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության պատգամավորները իրենց հոգու հանգստության համար այցելեցին Եռաբլուր։ Սիրելի հայ ժողովուրդ, սիրելի հայրենակիցներ, այս խոսքերը իզուր չէ ասված Գուրգեն Յանիկյանի կողմից, ուրախ եմ եւ հպարտ, որ հայ եմ ծնվել։ Եվ այս հպարտությամբ եւ ուրախությամբ մեր հոգու պարտքը պետք է համարենք վերատիրել հզոր հայրենիքին, վերատիրել Արևմտյան Հայաստանին։ Կեցցե Արևմտյան Հայաստանը, կեցցե հայ ժողովուրդը, միասնաբար պայքարենք հանուն Արևմտյան Հայաստանի։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի երկրորդ գումարման ընտրություններեն հետո 3 եւ արջի օր 18-19 հունվար 2019-ին անցկացուցինք առաջին նստաշրջանի եւ երկրորդ նստաշրջանի նիստերը եւ այսօր գիրագի օրով 20 հունվար այցելեցինք Ձիձեռնագաբերդ, այցելեցինք Ասալայի նահատակներու հուշարձանը եւ հիմա գտնվենք ամենահայոց զորավար Անդրանիկ Օզանյանի շիրիմին առջև։ 3-19 հունվար 2019-ն էր միջազգային ճանաչումը ստացած Հայաստան Բեդության 99-րդ տարեթարցներ։ Շատ յուրահատուկ եւ հատկանշական կարեւորություն ունեցող օր մներ։ Նաև, քանի որ մեր նորընդիր ազգային ժողովը ազգային ժողովի նախագահ ընտրել է հետո 18 հունվարին, 3-19 հունվարին ընտրեց Արևմտյան Հայաստանի Հանրապետության հաջորդ նախագահը Բարոն Արմենակ Աբրահամյանին եւ վստահություն տվավ նոր կառավարության։ Այսօր այս այցելությունները ընել է հետո եւ մասնավորապես այս դեր ես ուրիշ ասելիք չունեմ, քան մենք Արևմտյան Հայաստանի դերերն ենք, Արևմտյան Հայաստանը վերստին ազատ, անկախ, ինքնիշխան պիտի վերադառնա, ցանկացողը ցանկանա, չցանկացողը չցանկանա։ Երբ հայ ժողովուրդը, որ ունի նման պատմություն, դեր կանգնել կորոշե իր ազգային իրավունքներուն, այդ իրավունքները անպայմանորեն գիրականանան։ Թող մոդիկ եւ հերու, բարեկամ թե թշնամի, բոլոր կողմերը իմանան, մենք գանք, դեր կգանքնենք մեր հայրենիքին եւ ազատագրելու ենք մեր հայրենիքը բոլոր հնարավոր միջոցներով։ Այս կանա այսօր գրնամ ասել, վաղը արդեն ուրիշ օր է։ Շնորհակալություն ձեզ։ Եթե ամեն հայ գլուխը բարձին դնելուց, քնարանալուց առաջ մի քիչ մտածեր իր ազգի մասին, մեր վտանգների եւ փորձությունների այն գալիք չարիքների մեծ մասը պակաս կլիներ։ Անդրանիկ Օզանյան։ Նախ եւ առաջ մենք խոնարհվում ենք մեծն հայոց զորավարի շիրիմի առջև եւ պարտավորվում ենք նրա սրբությամբ կերտել մեր հզոր հայրենիքը։
Քանզի ինչպես գիտենք, հզոր զորավար Մեծն Անդրանիկը ինչեր է արել հայազգի համար։ Ինչպես գիտենք, 18-ը հունվարի 2019 թվականին տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի խորհրդարանի երկրորդ նստաշրջանը։ Երկրորդ նստաշրջանի ընթացքում Արևմտյան Հայաստանի Հանրապետության նորընտիր խորհրդարանը 77 պատգամավորների հետ մեկտեղ իր երդման խոսքը հայտարարեց համայն աշխարհին, որ կա որպես Արևմտյան Հայաստանի Հանրապետություն և պետականություն։ 20 հունվար 2019 թվականին երկրորդ գումարման երկրորդ նստաշրջանին ընտրվեց Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահը Արմենակ Աբրահամյանը։ Եվ նշանակվեց Արևմտյան Հայաստանի Հանրապետության վարչապետը Գառնիկ Սարգսյանը, որը խորհրդարանի պատգամավորները միաձայն ընտրեցին վարչապետին, Արևմտյան Հայաստանի Հանրապետության վարչապետին Գառնիկ Սարգսյանին, քանզի նրա ապրած կյանքի այդ երկարատև չարչարանքների շնորհիվ այսօր կա և գոյություն ունի որպես երկրի պետության կառավարող վարչապետ։ Մենք մեր երդումը տվեցինք համայն աշխարհին, որ գոյություն ունի Արևմտյան Հայաստան պետություն։ Իբարս հայոց զորավարների, իբարս հայոց մեծ զորավարների, մենք այսօր պատիվ ունենք խոնարհվելու Անդրանիկ Օզանյանի, մեր մեծ զորավարի շիրիմին, և հարգանքի տուրք մատուցելով նրա վառ հիշատակին։ 20 հունվար 2019 թվականին Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի խորհրդարանի պատգամավորները պատիվ ունեցան նաև հիշատակի ծաղկեպսակ դնել ծիծեռնակաբերդում իբարս Արևմտյան Հայաստանի Հանրապետությունում հայերի դեմ կատարված ցեղասպանության զոհերի հիշատակին։ Խոնարհվում ենք մեր նախնիների հիշատակի առջև։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը, խորհրդարանը և կառավարության գլուխ Գառնիկ Սարգսյանի հետ միասին կազմակերպեցինք այդ ասալայի զոհված տղաների շիրիմին։ Մենք պարտավոր ենք հիշել նրանց, նրանց հոգիները մեր սրտերում են, նրանց կատարած գործունեությունները մենք պետք է գնահատենք ազգային տեսլականի բոլոր գործունեությունների մեջ և հավերժ փառք նրանց, ով ընկավ այդ մարտի ճանապարհին։ Մարդ, որը բարձրացրեց հայի ոգին, բարձրացրեց հայի կերպարը համայն աշխարհում, մարդ, որը կարողացավ հայկական պայքարի ոգին արտահայտել համայն հայության մեջ, համայն հայության սրտերում։ Եվ մեր հայազգը պետք է պարտավորված զգա ամեն մեկ հոգի իրեն, որ ունենք դեռ պայքար, պայքար, պայքար և պայքար։ Հիշելով մեր նախնիներին, հիշելով նրանց կերպարները, հզոր դեմքերը, մենք պետք է շարունակենք նրանց կիսաթողած գործը, մենք պետք է ընդունենք նրանց կատարած բարի գործերը որպես հիմք, պետք է փայլատակենք և ունենք հայրենիք, որը սպասում է մեզ, որ ունենք հայրենիք, որը մենք պետք է վերատիրանանք, ունենք հայրենիք, որը բռնազավթված է օտարների կողմից, և մենք պետք է դառնանք այն ծիլերը և շաղախվենք աշխարհով մեկ, որտեղ որ ապրում է մեկ հայ։ Պետք է նրանց հոգիներում սերմանենք հայրենիքի սերը, կարոտը,
եւ հայրենիքի համար պայքարը եւ կերտենք հզոր արևմտյան Հայաստանի Հանրապետություն։ Ետ վերադարձնենք մեր պապերի կորցրածը, մեր նախնիների այն երազանքը, որոնք որ երազել են ունենալ հզոր հայկական պետություն եւ պետականություն։ Եվ հավատացած թող լինի ողջ աշխարը, թող հավատացած լինի ամեն մեկ հայ, որ դառնալով սերմ, սերմանվելով բոլորի մեջ, միայն այդպես մենք կարող ենք հասնել մեր հայրենիքի վերատիրմանը։ Իբարս հայոց, իբարս հանուն արևմտյան Հայաստանի, մենք սկսել ենք քայլերը դեռ վաղուց։ Մենք սկսել ենք տարբեր դժվարությունների միջոցով, տարբեր աշխատանքներ կատարելով, երկրագնդի վրա ապրող ամեն մեկ հայի սիրտը պետք է թոթոփա արևմտյան Հայաստան հասկացողությամբ, որ ունենք երկիր ետ վերադարձնելու եւ վերատիրանալու։